Դեկտեմբերի 3-ը հաշմանդամություն ունեցող անձանց միջազգային օրն է։ Հայաստանի համար թեման կրկնակի կարևորություն ունի չավարտված պատերազմի հետևանքով։ Բացի մարդկանցից, ովքեր հաշմանդամությունը ձեռք են բերել ծնե կամ որևէ պատահար հետևանքով, քիչ չեն դեպքերը, երբ հաշմանդամության պատճառը հակառակորդի սադրանքն է լինում, մարտական գործողությունները, դիպուկահարի կրակոցը եւ այլն։ Ակնհայտ է, որ պետությունից լուրջ ռեսուրսներ են պահանջվում զին հաշմանդամների առողջության վերականգնման, նրանց բնականոն կյանքի վերադարձնելու ուղղությամբ գործուն քայլեր իրականացնելու համար։ Այդպիսի քայլերից մեկը զին հաշմանդամների համար կառուցվող նոր վերականգնողական կենտրոնն է։ Ընդամենը շաբաթներ անց թիվ 1 համալսարանական հիվանդանոցի մասնաշենքերից մեկը հագեցած կլինի վերականգնողական բուժման համար անհրաժեշտ ժամանակակից սարքավորումներով ու լավագույն մասնագետներով, վերածվելով ողջ տարածաշրջանում լավագույն վերականգնողական կենտրոնը մարդկանց համար, որոնք կորցրել են առողջությունը հայրենիքը պաշտպանելու ընթացքում։ Թիվ 1 համալսարանական հիվանդանոցի այս մասնաշենքը կծառայի որպես վերականգնողական կենտրոն նախատեսված զին հաշմանդամների համար։ Այն կլինի լավագույն ու ամենաարդիականը Հայաստանում ու տարածաշրջանում հագեցած նորագույն սարքավորումներով ու բարձրակարգ մասնագետներով։ Մենք փորձելու ենք եւ դրսից մասնագետներ բերել եւ տղաները կգնան վերապատրաստվելու։ Այդ նոր սարքավորումները, որոնք կբերեն, կտեղադրեն, նրանք թույլ կտան չափագրել հաջողությունները, ոչ միայն անվտանգ իրենց ռեաբիլիտացիան իրականացնեն, այլ նաև չափագրման դաշտ մտնեն օբյեկտիվ, որը բացի էմոցիոնալ դաշտից, որ արդեն քեզ մոտ ստացվում է, տեսնում ես, քայլում է, ինքը կարող է թվայնացրած տեսնել, թե ինչպես է շարժվում իր բուժումը։ Շենքն ամրացվել է, բուժական սենյակներն առանձնացվել, հարմարեցվել սպասվող բուժ սարքավորումներին։ Սարքերը ամրացվելու են առաստաղից, զիրո ուժինը մասնավորապես տեղ կախվելու են, ամենաթանկ սարքը, որը թույլ է տալու վերևից, ուրեմն հենարան ունենալով, բոլոր հնարավոր շարժումները չափագրել, եւ նման սարքերով ամբողջ աշխարհում այսօր վերականգնում են ոչ միայն զինվորականներին, նաեւ հետ ինսուլտային վիճակներ եւ այլ տեսակի հենաշարժային խնդիրներ ունեցող մարդկանց։ Սա վերջին խոսքն է, որը որ աշխարհում կա։ Ամենից սկսվեց ապրիլյան պատերազմից հետո, երբ վիրավոր զինծառայողներին ու զին հաշմանդամներին աջակցող հասարակական կազմակերպությունը Արմեն Մուրադյանի ամիջական ղեկավարությամբ նախաձեռնեց վերականգնողական մի ծրագիր, որով այլևս կարիք չի լինի զին հաշմանդամներին ուղարկել արտասահման բուժվելու։ Գաղափարն ի սկզբանե ողջունեց եւ հասարակական նախաձեռնության աջակցելու պատրաստակամություն հայտնեց Պաշտպանության նախարարությունը, որի մասին Վիգեն Սարգսյանը շեշտեց նաեւ Երևանի պետական բժշկական համալսարանի շրջանավարտների երթման արարողության ժամանակ։ Ես շատ հպարտ եւ ուրախ եմ, որ այդ նախաձեռնությունը չմնաց բժշկական համալսարանի եւ պաշտպանության նախարարության նախաձեռնություն, որ շատ արագ սրան միացավ մեր ողջ հասարակությունը եւ մեր աչքի առջեւ, կարծես թե բոլոր կանոններին հակառակ պլանավորման նախագծման այսօր արդեն այս կենտրոնը կառուցվում է։ Սա մեկ օրինակն է նրա, թե ինչպես մենք իրոք պետք է միասին լուծենք բոլոր այն խնդիրները, որ թելադրվել են մեզ մեր անկախության առաջին օրվանից։ Թեև վերականգնողական կենտրոնի կառուցման աշխատանքները դեռ ընթացքի մեջ են, սակայն բժշկական համալսարանի ռեկտոր Արմեն Մուրադյանը ուրախությամբ է արձանագրում մի խումբ կամավոր կինեզիոլոգների եւ բժիշկ մասնագետների պատրաստակամության ու ջանքերի շնորհիվ զին հաշմանդամների վերականգնողական բուժումը նախորդ տարվա սեպտեմբերից մեկ օր անգամ չի ընդհատվել։ Դրական արդյունքներն արդեն նկատելի են։ Կարող եմ ասել, որ այն մասնագետները, որոնք տղաների հետ աշխատում են, ոչ միայն բարձր պրոֆեսիոնալներ են, արհեստավարժներ են, այլ նվիրյալներն են այս հարցի։ Այսօր տղաները շարժվում են, քայլում են, այո, բռնակներով, բայց շարժվում են, եւ դա մեզ էլ իրենց էլ շատ ոգեորում է, եւ համոզված եմ, որ մեզ կհաջողվի շատ ավելի մեծ հաջողություններ բերել իրենց, այսինքն նրանք առանց բռնակների փորձեն քայլել։ Տղաների համալիր մասնագիտական բուժումը կշարունակվի նոր կենտրոնում, այն զին հաշմանդամների համար կդառնա ոչ միայն ապաքինման, այլև սոցիալական պաշտպանության եւ վերաինտեգրման մեկ միասնական հասցե։ Կցուցաբերվի սոցիալական եւ հոգեբանական աջակցություն, կկազմակերպեն կրթական ու մշակութային ծրագրեր, կլուծվի նաեւ զին հաշմանդամների զբաղվածության խնդիրը։ Տղաներն են շատ ոգեորված, որ իրենց համար այսպիսի մեկ հնարավորություն է ստեղծվում, ինտեգրացված ծրագրեր, սոցիալական ծրագրեր, բուժական ծրագրեր, եւ տեսնելով հաջողությունները շատ ոգեորված են։ Կարծում եմ, սա փայլուն օրինակն է ազգբանակ ծրագրերի բոլոր տեսակի հնարավոր ներանկալման։ Վերականգնողական կենտրոնի բացումը նախատեսվում է 2018-ի հունվարին, բանակի տարեդարձի օրը։ Մինչ այդ, սակայն, չեն դադարում պետական եւ հասարակական ամենատարբեր կառույցների ու անհատ բարերարների կողմից ցուցաբերվող աջակցությունները, նվիրատվություններ, դրամահավաքներ եւ ոչ միայն։ Կենտրոնի կառուցման շինը աշխատանքներին անձամբ մասնակցելու պատրաստակամությամբ են հանդես եկել բազմաթիվ ուսանողներ եւ դասախոսներ։ Խնդիրը այն չի, թե ինչքան գումար է հավաքվում, խնդիրը նա է, թե ինչպիսի ցանկությամբ, ինչպիսի շարժարիտներով է լցված մեր հասարակության այն զանգվածը, որը որ իր պարտն է համարում լինել զինվորի կողքին, եւ հպարտություն է ապրում, երբ տեսնում ես, որ ամենատարբեր մասնագիտությունների մարդիկ
ձերք են մեկնում զինվորին, կողքն են կանգնում եւ զգում են, որ իրանք մի մասնիկն են դառնում այն պայքարի, որը այսօր իրականացնում է մեր բանակը։ Վերականգնողական կենտրոնի գործունեությունը ժամ առաջ սկսելու եւ զինհաշման դամներին օգնելու նպատակ էր հետապնդում նաեւ Փյունիկ հիմնադրամի եւ պաշտպանության նախարարության աջակցությամբ գեղանկարիչ Օնո Հակոբյանի աշխատանքների բարեգործական ցուցահանդես վաճառքը, որից ստացված հասույթի մի մասը եւս տրամադրվեց նոր կառուցվող կենտրոնին։ Բանակը յուրաքանչյուր անհատի ուշադրության կենտրոնը պետք է լինի։ Այն ինչ որ պետությունը անում է, դա մեկի բավարար չէ։ Հասարակության յուրաքանչյուր անդամ, ով քիչ թե շատ հնարավորություն ունի, անպայման պետք է մեր բանակի կողքի լինի։ Նախաձեռնության հեղինակ Օնո Հակոբյանն էլ ընդգծում է, այս կերպ նա երախտագիտություն է հայտնում առաջին հերթին հենց իր զույգ փոքրիկների խաղաղությունն ապահովող զինվորներին, սահմանը հսկող տղաներին, որոնցից մեկն էլ տարիներ առաջ ինքն է եղել։ Փառք իրենց, որ պահպանում են մեր սահմանները, մեր հայրենիքը, որ մենք այստեղ անվտանգ ապրում ենք, մի բանով եթե կարող ենք օգտակարենք, պարտավոր ենք օգտակարենք եւ կանգնենք իրենց կողքին։ Հովհանես Պարաշյան, Անդրանիկ Արթենյան, Զինուշ։